Հիմա ասենց էս ա, նայում ենք լիքը մորեխներ են։ Հայաթը, հայաթը, լմրտեք, հայաթը տեսեք ինչքան է։ Սկսել են գալ արդեն, վերևից իջնում են։ Բերքի հերը անիծում են, էլի։ Այդ մալինա, բան, վերևները արդեն սկսել են պրտելը, ուտելը։ Հեսա։ Հեսա, ան, հեսա։ Լիքն են։ Ա, հեսին։ Բա սրա դեմը ո՞նց հնարավոր է առնել։ Հեսա, գնում է։ Ինչ-որ դեղերայկու կարելի է սրսկել թունավոր բաներով, որը Թունաքիմիկատներով էլ է հատուկ։ Քիմիկատ կարելի է օգտագործել, սրսկել։ Ինչքան ժամանակ է այս վիճակն, ա։ Այսօր 3 օր, 4 օր է երևի։ Խեղճ գյուղացին բերքի հերը անիծում է այս ճռիկ։ Ճռիկ ա, չէ՞ սրանք։ Ճռիկ ա, ինչը։ Ես էս առաջ անգամ եմ տեսնում սենց բան։ Նախկինում սենց բան չի եղել գյուղում։ Եղել ա, այն մյուս տեսակներից ա եղել, մի քիչ սրանից փոքր։ Հիմի որտեղ կա էլ։ Էս են։ Հես, չէ, այգում բերքի հերը սաղը անիծում են, չէ՞։ Հա, բայ չեն անում։ Խոտերի մեջ։ Այստեղ էլ լիքն են, արևը։ Անձրև գցես քաշվա։ Հա, հեսա անձրևը որ անցնի, կգան։ Հիմա աստե բերքը որտեղ ա որ։ Էս ծառները, բաները։ Սաղ ծառերի հերը անիծում են, չէ՞։ Էս են, սաղ թափած են էլ։ Հա, այն որ ասում է, կարկուտը ծեծած տեղն ա ծեծում։ Այն ճամփեքը չկա լմի։ Էս են, ալը նայ։ Հա, հես։ Էս են, լիքը։ Էս։ Խոտերի մեջ են, տես, լցված խոտերի մեջ է։ Անձրևը եկավ դրա համար։ Հենա։ Լիքն են։ Հեսա, է, թումա։ Իսկ մարզպետարան, գյուղապետարան տեղյակ են։ Տեղյակ կլինեն, ինձ թվում է։ Իսկ խեղճ գյուղացին։ Բայց երևի գյուղապետն է մի տեղեկացրել մարզպետարանին։ Արագածոտնի մարզպետարանն ա, չէ՞, էս։ Հա, բայց չէ։ Արագածոտնի մարզ Շողական համայնք։ Էս սաղ բերքը կփճացնեն, էլի։ Բայց չկանեն։ Եթե արդեն չեն փճացրել մի մասը։ Թե դեմն առնեն, Դեմը պիտի, հա, թե չէ ամբողջ սենց ստեղով հնձելով կիջնեն։ Հա, բայց ինչ կանեն։ Հեսա ճռիկը։ Էս։ Սրանք ճռիկ չեն։ Ճռիկ չեն, չէ, սրանք։ Սրանք այլ տեսակի, ես առաջ անգամ եմ տեսնում։ 70 տարեկան մարդ եմ, ես առաջ անգամ եմ սենց բան նկատում ստե մեր մոտ։ Կան, եղել են, այն փոքր տեսակից, ընտանք ավելի ահավոր էին, այդ կտրեցին լոբի, կարտոշկա։ Բայց սրանք էլ են ահավոր, այնա մեծ։ Հա, մեծ են սրանք, շատ մեծ են, առաջի անգամ եմ ես տեսնում։ Էս։ Ապա գիտես որ դե կա ճամփին են Գորենստան։ Հա, այն Գորենստանի աներն են Սարիցը տենց իջնում։ Ուզում եք գնանք այնտեղ։ Հա, հեսա, այն հավաքել է հարսը։ Հա։ Խախան կիմանա ադի բուդիա։ Չէ՞։ Երեխեքը վախենում են, էդի նոր հայաթից հատկացրեց։ Վախենում են երեխեքը։ Բա ո՞նց չեն վախենա բա երեխեն։ Էս սարից են, չէ՞, իջնում։ Հա, էս սարից է, էլի։ Խեղճ ժողովուրդը։ Սա սկիզբն է, եթե դեմը չառնես։ Պիտի դեմը, հեսա, հեսա, այն։ Հեսա։ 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 Հեսա, այն, հեսա, այն։ Հեսա։ Հեսա, հեսա գալիս են։ Հա։ Դե մի քիչ քչոց է, այն վերևները ահավոր է։ Իրար հետ հենա, տես անձրևը չորացավ եղանակը, արդեն դուրս են գալի։ Գալիս, բայց չեն անում։ Հենա։ Որ ասում են Ղազարը գնում է պատերազմ, հենա, հելան պատերազմի բնության դեմ։ Բա ինչ կանեն։ Իսկ մարդու վրա հելում են։ Դու ես շատ գիտեմ։ Գնան էլ։ Ինչքան է բնակչության թիվը գյուղում։ 25 տնտեսություն է կարծեմ։ Գրանցվածները չգիտեմ, բայց շատ են, դաչա մաչա կա լիքն են։ Բայց դե, սաղ ամեն քայլա փոխի էս հատվածը։ Ստե կպրծնեն հեսա, ստե կպրծնենք Հələ։ հեսա։ Եանը, թե եթե կուզենաք, անցնենք այն կողմ, այնտեղ ավելի շատ են։ Ավելի շատ է, չէ՞, հա, գնանք։ Շատ է այն կողմը։ Հեսա։ Ահա, երկուսը, իրեք։ Հեսա, ահա։ Հեն, գազ ճանապարհն էցում են։ Հունիսի 12-ն է, Արագածոտն մարզի Ապարան խոշորացված համայնքի լեգենդար Շողակն գյուղում ենք։ Արդեն մի քանի օր է կասկածելի մորեխներ կամ ոնց որ ժողովուրդն է ասում ճռիկներ գյուղի բազմաթիվ բնակիչների համար դարձել է փորձանք, պատուհաս։ Կարելի ասել առանց չափազանցության, քանի սանտիմ կլինեն։ 2.5, 3։ 2-3 սանտիմ երկարությամբ մորեխները կամ ճռիկները լրիվ գյուղացիների քրտինքը ավիրում են, ոչնչացնում են ոչ միայն ծառերի բերքը, տերևները նաև, այլ նաև ցանքատարածությունները։ Ու հիմա սրա դեմը պետք է շատ արագ թե կառավարությունը, թե Արագածոտնի մարզպետարանը, թե Ապարան խոշորացված համայնքի ղեկավարի գլխավորությամբ հատուկ թունաքիմիկատներով դեմն առնեն։ Հիշում եմ, տարիներ առաջ մի քանի գյուղերում նման պատկեր կար, այն ժամանակ դեռ գործում էր գյուղատնտեսության նախարարությունը ու հենց գյուղատնտեսության նախարարության շնորհիվ այդ գյուղերում վերացան այս չարաբաստիկ մորեխները։ Հիմա գյուղատնտեսության նախարարություն չկա, թե ով պետք է զբաղվի, երևի, չգիտեմ, ամենայն դեպս, այն որ ասում է կարկուտը ծեծած տեղն է ծեծում, խեղճ գյուղացին առավոտից իրիկուն հողի հետ պայքար տա մի քանի բերք աճեցնի, էն էլ կասկածելի մորեխներ կամ ճռիկներ, ինչպես ժողովուրդն են ասում, տեղացիներն են ասում, այն վերացնում։ Հիմա ճիշտն ասած ավելի մոտիկից կտեսնեք այդ մորեխ ճռիկներին։ Հեսա։ Հեսա ժողովուրդ ջան։ Տեսեք։ Ու այսպես ամեն քայլափոխի, հենա։ Ամեն քայլափոխի Ու եթե սրա դեմը սա հնձելով կգնա մյուս գյուղեր արդեն։ Կտարածի ամբողջ գյուղով մեկ։ Եվ սաղ կկատարի։ Հեսա, սաղ, սաղ հեսա, հեսա։ Իսկ մարդիկ վարկով վերցրած գյուղատնտեսությամբ են զբաղվում ու այսօր արդեն մորեխներ հեսա։ Երկու հատ ստե շատ-շատ են, շատ-շատ են։ Երեխաներն էլ են ճիշտ ասած վախենում, մանկահասակները վախենում են երեխեքը։ Թռնում էլ են, չէ՞։ Հենա, հենա, հետա։ Գալիս են, վերևից որ գալիս են, ասենք դուրս դեմ էլ կրիշի, չէ՞, բանի բանը, շենքի, շենքի կրիշ, բարձրանում են կրիշ, կրիշից նոր անցնում են գալիս են։ Լնդը ինչ կա շատացան արևը տվեց։ Արևը տվեց, որ անձրև էր, փախան մարակը մտան։ Օհո, հեսա։ Ա, հեսա։ Են անձրևը հելավ շատացան։ Հեսա ժողովուրդ ջան, անձրևը պրծավ, շատացան արդեն։ Այնպես ինչ վիճակ է։ Լուստեն նայ։ Շատացան, է։ Ահա որ վիճակ է։ Եսի քանի գնա կշատանա։ Հա։ Եթե միջոց չձեռնարկեն։ Հեսա շատացան արդեն։ Շատ շատ։ Որտեւ անձրևը կտրվեց, արևը դուրս եկավ։ Հա, բա ինչ։ Բայղու շուր ես խնդում, տանողի տունը մնաս։ Ստե նայ։ Էսի վտանգավոր է, այս ցանես մի երկու կոպեկ վաստակես Մարդու էլ, եթե կնում հնարավոր է մարդու էլ բան անեն, կծեն երեխեքին։ թունավորում բան առաջանա երեխեքին։ Ոй, ժողովուրդ ջան։ Ստեղ էլ ա լիքը, հենա։ Հա։ Էսա։ Էսի նոր ա։ Էսի սրա դեմն առան չէ, 3 օր հետո բուկվալն սաղ գյուղը տարածելու է։ Հա, էսա։ Ու սրանց վնասն սրանք ահավոր են։ Սրանց վնասը կնձի թվա որ մեծ կլինի։ Հաստատ, բա ամբողջ բերքը։ Էսա պատերի տակն էլ կա լիքը։ Թռնում են։ Ինքան շատ են։ Էսա պիտի։ Էսա բաների պատերի վրան էլ կա։ Օ, դա ճիշտ է, հա։ Հեսա։ Հեսա, հələ տես ինչքան են։ Էսի օրը օր ժամ առ ժամ շատ անելու են։ Հա։ Ստեն։ Այնա, հա։ Բիտոնի վրա էլ են ելնում։ Հա, բայ։ Ամենականաչ խոտի վրա չէ։ Այնա, պատերի վրան էլ են, այն, այլած մեզ են նայում։ Իսի վտանգավոր է։ Սաղ բերք։ Սաղ բերքի հերը կանեցի։ Ես տեղել եմ մի շաբաթ առաջ։ Այս քո դեմքը ոնց է ծանոթել է։ Ես տան կամերը կես եմ դրել։ Հա? Մոսոյի տան կամերը Հեսա, նայ, սաղ։ Դե մոսոն էլ ես այստեղ եմ Սաղ հեսա, նայ։ Այստեղ եմ տեսել, պարզի վրացածներ հետո է։ Հա։Րնդեն նայ։ Մոսոն էլ մեր խաղում է։ Ռստեն նայ։ Հա, արդեն անձրևը չորացավ, եղանակը տաքացավ, դուրս են գալիս։